Ազգային ժողովն ընդդիմության առաջարկությամբ քննարկել է սահմանային իրավիճակը եւ սահմանազատման խնդիրները։ Քննարկումը հրատապ էր փակ ռեժիմով։ Հարակից զեկուցողներն են եղել գլխավոր շտաբի պետի առաջին տեղակալ Կամո Քոչունցը եւ ԱԱՑ սահմանապահ զորքերի հրամանատար Արման Մարալչյանը։ Խորհրդարանը օրը սկսել էր Ամանորի տոնական օրերը կրճատել չկրճատելու բանավեճով, օրինագծի հեղինակը կառավարությունն է։ Առաջարկվում է նոր տարին տոնել միայն 2 օր։ Ում մտկով է անցել, որ տոնը կարելի է խլել մարդուց։ Հարցի պատասխանը կարճ է, իմ մտկով է անցել եւ իմ գործընկերների, բայց պարզման նաեւ ձեր գործընկերների մտկով դա վաղուց անցել, Արամ Վարդևանյանը նշեց, որ այդ նախագիծը դեռևս Կարեն Կարապետյանի կառավարությունն է փորձել անցկացնել։ Նախարարի խոսքին հաջորդեց ելույթների շարք՝ տոնել մինչև հունվարի 8-ը, թե 2-ից հավաքել սեղանները։ Այս հարցը սուր բանավեճի թեմա դարձավ։ Մի քիչ էլ անիմաստ էր քննարկումը, որովհետև նոր տարին գողացան, սեպտեմբեր 21-ը, մայիսի 9-ը ու շատ տոներ։ Լարեք սաղ չխառնենք, էլի ով ինչ գողացավ ու ինձ գողանալուց, որ խոսանք այնքան բան կա գողանալու, կասնեմ 1918 թիվ ու այնքան գողության մասին խոսամ, այնքանից շատ։ Դե հանգիստը նշանակում է պարտքեր, այդ հանգիստը նշանակում է պարտքով նշել նոր տարի, գնալ իրար տուն, այն բոլոր կատակներն ու ձեռառնոցին, որ կա, որ ասում են, էլի նոր տարին եկավ, էլի նույն պատմությունը սկսվեց։ Նոր տարվա մասին են խոսում, դուք էլու ուտելուց եք խոսում, ես չեմ հասկանում, ինչ են բոլոր ասոցիացիաները գնում ուտելու վրա։ Նոր տարին, նոր տարվա հետ պետք չի ասոցացնել ուտելը, հարգելի գործընկերներ, շնորհակալություն։ Հա, բայց այդ էլ հենց այդ էլ մենք ենք ասում, Տիկին Խամոյան, ստեղ ոչ մի վեճ չկա։ Ամ բաղջացան, օրինակ դուք նոր տարին ուտելու հետ եք ասոցացնում, ուտելու հետ եք ասոցացնում, թե ոչ։ Ազգային ժողովում իրավունքի ուժով ստեղծվել է եւս մեկ քննիչ հանձնաժողով, որը ուսումնասիրելու է Հայաստան հիմնադրամի միջոցների օգտագործումը կառավարության կողմից։ Պատգամավորները պետք է որոշեին այս հանձնաժողովի անդամների թիվը՝ 10 թե 11, բայց խաղաղ քննարկումը կարճ է տևել։ Մտածված քաղաքականություն է վարվում վարկաբեկելու այս հիմնադրամը եւ մարդկանց մոտ անվստահություն ֆերմանելու, որ չարժի, որ հիմնադրամը գումարներ ստանա, քանի որ ան չարաշահվում է։ Այս համարում եմ սրիկայություն։ Սրիկայությունը շատ օրինակներով կարելի ասել, բայց Արցախ ուրացողը դավաճան է։ Արցախը ուրացողը դավաճան է, դավաճանություն է։ Դուք ինչ-որ մեկին նոր մեղադրում եք Արցախը ուրանալու մեջ, անտվեք։ Անուտը։ Ես բառացի կբերեմ Վիգեն Խաչատրյանի խոսքը, դրանից հետո։ Այսինքն հիմա դուք Վիգեն Խաչատրյանին դավաճան եք անվանում։ Անջատեք Գեղամանուկյանի խոսափողը։ Խնդրում եմ անվտանգության աշխատակիցներին պարոն Մանուկյանին հեռացնել ամբիոնի մոտից։ Հանգիստ, լռություն, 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 լռություն։ Դալիճից չէ, դալիճից պետք չի հեռացնել։ Պաշտպանության եւ անվտանգության մշտական հանձնաժողովը 9-րդ անգամ չընտրեց ընդդիմության թեկնածուին նախագահի տեղակալի պաշտոնում։ Այս անգամ քվեարկությունն անցավ առանց վեճերի։ Հայաստան եւ Պատիվունեմ խմբակցությունները բոյկոտել էին նիստերը, բացակայեր նաեւ այդ պաշտոնի արդեն բազմակի թեկնածու Արթուր Ղազինյանը։ Կիպրոս կատարած պաշտոնական այցի եզրափակիչ օրը ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը հանդիպել է Կիպրոսի հանրապետության նախագահի հանձնակատար Ֆոտիս Ֆոտիուի հետ։ Հանձնակատարը փոխանցել է Կիպրոսի նախագահի բարեմաղթանքները, ափսոսանք հայտնելով, որ նա աշխատանքային այցով օրեր առաջ մեկնել է երկրից։ Նա ընդգծել է, որ Հայաստան-Կիպրոս-Հունաստան երկակողմ հարաբերությունները Կիպրոսի առաջնահերթություններից են։ Այդ շրջանակում նախատեսվում է հայերի եւ Պոնտոսցի հույների ցեղասպանություններին վերաբերող ցուցահանդես բացել Հունաստանի հայաշատ Սալոնիկ քաղաքում։
Սյունիքում համայնքային հողերը չարաշահումներով վարձակալության հանձնելու 3 գործով կայացվել են դատավճիռներ, հայտնում են գլխավոր դատախազությունից։ Ըստ այդ վճիռների 3 նախկին համայնքապետեր դատապարտվել են ազատազրկման որոշակի ժամկետով զրկվել նաև որոշակի պաշտոններ զբաղեցնելու իրավունքից։ Նրանց նկատմամբ կիրառվել է համաներում։ Համայնքներին պատճառված ընդհանուր վնասը կազմել է ավելի քան 95 միլիոն դրամ, վերականգնվել է 41 միլիոնը։ Ազգային անվտանգության ծառայության աշխատակիցները բացահայտել են 1 տասնյակից ավելի հարկադիր կատարողների մասնակցությամբ կոռուպցիոն դեպքեր, հաղորդում է ԱԱՑ մամուլի կենտրոնը։ Ձեռք բերված փաստերով հաստատվել է, որ 2020-2021 թվականներին Լոռու մարզային բաժնի հարկադիր կատարողները մի շարք քաղաքացիներից պահանջել և ստացել են տարբեր չափի գումարներ, որպես կաշառք նրանց օգտին գործողություններ կատարելու համար, մասնավորապես չեն գանձել կամ նվազեցրել են բանկային հաշիվների վրա դրված արգելանքները վերացնելու կատարողական ծախսերը։ Բացի այդ, հարկադիր կատարողներից մեկը 2 քաղաքացիների հորդորել է դիմել կեղծ սնանկության 10 միլիոն դրամ պարտքից խուսափելու համար և դրա դիմաց ստացել է 850 000 դրամ կաշառք։ Մեղադրանք է առաջադրվել 10 անձի, 3-ին կալանավորելու միջնորդություններ են ներկայացվել, որոնք բավարարվել են։ Ողբերգական դեպք է տեղի ունեցել Արագածոտնի մարզում։ 3 աշտարակ բժշկական կենտրոն է տեղափոխվել 11-ամյա աղջկա մարմին։ Քիչ անց անգիտակից վիճակում հոսպիտալացվել է 19-ամյա աղջիկ, որը որոշ ժամանակ անց գիտակցության չգալով մահացել է։ Նախնական տեղեկություններով նրանք քույրեր են, հարուցվել է քրեական գործ։ Հոկտեմբերի 25-ին երեկոյան մոտ 9:20 Ճամբարակ-Բերդ ճանապարհին ուազ մեքենան դուրս է եկել երթևեկելի գոտուց և հայտնվել ձորում։ 3 ուղևորները 57-ամյա Կամո Պետրոսյանը, 40-ամյա Արկադի Ամիրխանյանը և 56-ամյա Սարգիս Բաբայանը մահացել են, իսկ 32-ամյա վարորդը մարմնական վնասվածքներով տեղափոխվել է հիվանդանոց։ Շրջակա միջավայրի նախարարությունից հայտնում են, որ պատահարի հետևանքով մահացած քաղաքացիները եղել են Հայանտարի անտառապահներ, որոնք գիշերային ստուգայցի ժամանակ կորցնելով մեքենայի կառավարումը գահավիժել են ձորը։ Օյդա հայդատի կենտրոնական գրասենյակը խստորեն դատապարտում է ռուս ուղղափառ եկեղեցու Մոսկվայի Պատրիարքարանի արտաքին եկեղեցական կապերի բաժնի ղեկավար Մետրոպոլիտ Իլարիոնի և Մինսկի խմբի ամերիկացի նախկին համանախագահ Մեթյու Բրայզայի խնդրահարույց հայտարարությունները։ Վերջինը տևական ժամանակ է գտնվում է ադրբեջանական և թուրքական շրջանակների տրամադրության տակ, հետևաբար Բրայզայի հակահայ հայտարարություններն այդքան զարմանահարույց չէին, որքան ռուս ուղղափառ եկեղեցու բարձրաստիճան հոգևորականի հայտարարությունը Արցախի փոքր հատվածի հայկական վերահսկողության գտնվելու ժամանակավոր բնույթի մասին ասված է Հայդատի գրասենյակի հայտարարության մեջ։ Այսօր կայացել է Ալիև Էրդողան այս տարվա ընթացքում արդեն 3-րդ հանդիպումը Ադրբեջանի օկուպացված Վարանդայում, երկու նախագահները մասնակցել են միջազգային օդանավակայանի բացման արարողությանը։ Էրդողանի գլխավորած պատվիրակության կազմում են մի շարք նախարարներ, այդ թվում պաշտպանության նախարար Հուլուսի Աքարը։ Ալիևը և Էրդողանը ունեցել են նաև առանձնազրույց, որի ընթացքում քննարկել են երկկողմ հարաբերություններին առնչվող տարբեր հարցեր՝ տարածաշրջանային և միջազգային գործընթացներ։ Ադրբեջանում բացված վերականգնել Ղարաբաղը ցուցահանդեսին ներկայացված են իսրայելական տարբեր ընկերությունների տեխնոլոգիաներ, ինչը հանդիսանում է Իսրայելի ու Ադրբեջանի բարեկամության և հարաբերությունների զարգացման խորհրդանիշ։ Իսրայելական տաղավարի ֆոնին ասել է Ադրբեջանում Իսրայելի դեսպան Ջորջ Դիկը. «Որևէ երրորդ երկիր ոչ մեկ չի կարող դեմ լինել, խոչընդոտել մեր հարաբերություններին. Մենք լիահույս ենք, որ Իսրայելի ու Ադրբեջանի համագործակցությունը փայլուն ապագա կունենա», հայտարարել է Իսրայելի դեսպանը։ Հայաստանը հանվել է այն երկրների ցանկից, որոնց քաղաքացիներին թույլատրվում է Իտալիա մուտք գործել։ Իտալիայի առողջապահության նախարարության վերջին թարմացված ցանկում 13 երկրներ են՝ Հարավային Կովկասից միայն Հայաստանը և Ադրբեջանը։ Այս երկրները տեղափոխվել են ի ցուցակ, ինչը նշանակում է, որ նրանց քաղաքացիներին թույլատրվում է մուտքը Իտալիա միայն կարևոր նպատակների համար՝ մուտքի կանոնների խիստ պահպանման պայմանով։ Վաղը կեսօրին Երևանում պաշտոնապես կբացվի Վատիկանի դեսպանությունը, հայտնում են Հայաստանում առաքելական նվիրակության քարտուղարությունից։ Բացման արարողությանը ներկա կլինի Վատիկանի պաշտոնական պատվիրակություն Սուրբ Աթոռի պետքարտուղարի ընդհանուր հարցերով փոխանորդ Էդգար Պենյա Պարայի գլխավորությամբ։ Արքեպիսկոպոսը պաշտոնական այցով Հայաստանում կլինի հոկտեմբերի 27-28-ը, նախատեսված են հանդիպումներ Ամենայն Հայոց Կաթողիկոսի նախագահի վարչապետի արտգործնախարարի հետ։
Հին նմուշի անձնագրերի վավերականության ժամկետը 2 տարի դարձնելու առաջարկ է ներկայացվել խորհրդարանին, զեկուցողը փողոստիկանապետ Արաֆիդանյանն էր, նա նշել է, որ սահմանափակումը ժամանակավոր է։ Նախատեսվում է 2022-ի վերջից կամ 2023-ի սկզբից ներդնել նոր կենսաչափական անձնագրերի համակարգ, այսինքն 2 տարին ընդամենը 1 անգամյա բնույթ է կրում մինչև 2023-ի սկիզբը, դրանից հետո դրանք տրվելու են նորից 10 տարի ժամկետով, ասել է փողոստիկանապետը, հավելելով, որ կենսաչափական անձնագրերի 10 տարի ժամկետը պահպանվում է։ Իշխող քաղաքացիական պայմանագիր կուսակցության թեկնածուն Վեդիում Արարատի նախկին մարզպետ պետական գույքի կառավարման կոմիտեի ներկայիս ղեկավար Գարիկ Սարգսյանն է, հայտնում է հայկական ժամանակը։ Ըստ աղբյուրի, Սարգսյանի առաջադրումը Վեդիում իշխանությունների կողմից բավականին հաշվենկատ քայլ է, քանի որ նա արմատներով մարտունեցի է, իսկ Վեդիում, ինչպես հայտնի է, շատ են ծնունդով մարտունեցիները։ Վաղը ժամանակավորապես կսահմանափակվի երթևեկությունը Մծխեթա Ստեփանց Մինդա Լարս ճանապարհահատվածում, հայտնում են Վրաստանի ավտոմոբիլային ճանապարհների դեպարտամենտից։ Թունելի կառուցման համար անդրաժեշտ սարքի տեղադրման պատճառով ժամը 1-ից մինչև 4-ը արգելվելու է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների տեղաշարժը։ Դեկտեմբերին Վիլնյուս Երևան ուղիղ ավիաչվերթ է բացվելու, հաղորդում է Լիտվայի տրանսպորտի նախարարությունը։ Նախարար Մարիուս Սկուոդին ասել է, որ դեկտեմբերի կեսերից բացվող չվերթները լինելու են շաբաթը 2 անգամ, չորեքշաբթի և կիրակի օրերին։ Սկուոդիսը նաև հայտնել է, որ Վիլնյուս Երևան ավիաչվերթն իրականացնելու է հունգարական Wizz Air բյուջետային ավիաընկերությունը։